Բացահայտումները Գյումրիում շարունակվում են։ Այս անգամ Դավիթն ու Վահանը բացահայտում են դերասան Լյով Խուրշուդյանին և նրա բնակարանային պայմանները։ Շենքը 80-ականների կառույց է, հետո երկրաշարժի պատճառով, քանի որ խարխլվել է, մի հարկը հանել են։ Մասնագիտական ոլորտում։ Սովորում եմ Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտում, Արմեն Էլբակյանի արվեստանոցում, արդեն 4-րդ կուրսում եմ։ Տատիկի գնահատմամբ։ Ինչպիսի՞ դերասան է Լևոնը ձեր կարծիքով։ Առայժմս երևի շատ լավ։ Ում հետ է կիսում բնակարանը դերասանը։ Լևոն պապիկ և Դոնարա տատիկ, ճիշտ ասացի, չէ՞, անունները։ Այո, այո։ Այսպես փոքրիկ սենյակ է։ Այո, փոքրիկ սենյակ է։ Որտեղ այդքան մեծ ու կարևոր մարդիկ են։ Ո՞վ է հանդիսանում ուղենիշ։ Հայ մեծերից Մհեր Մկրտչյան միանշանակ առաջին տեղում։ Չէի սպասում Լյով Խուրշուդյանի հետ։ Կիրակի 11:50-ին Կենտրոնի եթերում։ Հաղորդման գործընկերներն են Մարանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Roimpex ընկերությունը իր Visage Color ապրանքանիշով։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.